Դա կատարվեր ինչ-որ մի պետության հետ, ինչպիսի իրավիճակում կլիներ, դա մենք չենք տեսնում։ Եվ իմնամուտ ես մեր մեր։ 30 տարի թե նուկուղներում, նուկուղներում մեծացրել ենք մեր երեխաներին, հիմա իմ տղաս 25 տարեկան նույն անցել է այդ ճանապարհը, բայց ես չեմ ուզում, ուզում եմ ապրել խաղաղ, երջանի, որպեսզի լիանա իմ թորնիկներով, ուսում եք։ You know, I can say you, that it's not religion war. Always have a new nuance. It's a more and more geopolitical war. It's not only war about or for Karabakh. It's a war, it's a competition now between Turkey and Russia. Who will rule in South Caucasus and in Caucasus? Ես ընտեսա, որ Սամայոտը եկել է, մեկ ընտեսա պայթեցրել, որ բումբը գցել է, մենք են տեղս մուջրստը եկա, եկացա, եստեղ արդեն պայթաց։ Սովորականի պես մի քանի օր արդեն տեղ եք մնում է։ Գնացինք խախանդվեր էլի, գնացինք տուն հաց բանվերցրինք, որ գայինք։ Մի 15 րոպե առաջ նոր տնից եկինք տեղ։ Ես աղջիկնար, երեխեքը ու ես, մեկ էլ կիսուրուս, կիսուրուս երեխեքի հետ նստած էր ու այդ վերևի մասը փլվեց գխներից։ Հա երեխաներին հիմի մկտարել կեն ապաստարանը եմ ենտեղ, բայց են ապաստարանը հիմի ենտեղ խոզերն էլ չմնալ ենտեղ։ Չգիտեմ, վախանում եմ ստեղել խփեն, ուրիշ բան չեմ կարող ասել։ Եմ ույս անգամ որ տեղ եմ գնալու, չգիտեմ։ Երզաները բույթը շնամին, իսահմանած մերոց և իբնակութեն ես մեր մեր։
Գրքյաս մեզ իհրույն հավիտենից, և քեզ պարգ հավիտյաս ամեն։ Almighty God, give us peace. Save our people. Encourage our people. Please help us. That's what I asking my God. Եվ քեզ պարգ հավիտյաս ամեն։